Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր եղբայրներ, սրտանց մեծարենք Աստծո անունը։ Երկրի վրա բացի Աստծուց ուրիշ հարստություն չունենք։ Աստված մեր կյանքը փրկելու համար դժոխքից ու մահից իրեն որդին էր Խոզոյի Գողգոթայի խաչի վրա։ Տառապանքով մեռավ նրա որդին, մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որպեսզի մեզի հավիտենական կյանք շնորհե։ Սիրելի քույրեր եղբայրներ, ամենագլխավոր մեր կյանքի չլուծված խնդիրն է, երբ ժողովուրդը, մենք բոլորս, երբ որ չենք մտածում մեր ապագայի համար, Քրիստոսին դիմավորելու եւ այս աշխարհի վերջը, որ եկել է արդեն իսկ, շատ քիչ ժամանակ է մնացել, մեզի պետք է որպեսզի հավատքի մեջ հաստատվենք եւ հավատքի հաստատությունը սիրելն էր եւ այսօր ես խոսելու եմ դրա վերաբերյալ։ Քրիստոսը ասում էր Հովհաննես ավետարան 7-րդ գլուխ 17-18 խոսք. Իմ վարդապետությունս իմս չէ, հապա զիս ղրգողինն է, այսինքն իմ հորս։ Եթե մեկը գուզե այս վարդապետությունը հասկանա, նա պետք է քննե, թե այս վարդապետությունը իմ հորից է, թե ես ինձ մեկը խոսիմ։ Նա որտեղ եկավ երկրի վրա մարդկանց այնպիսի բան է ասում, որովհետև մարդիկ չէին հավատում, որ նա Աստծո որդի է եւ շատ դավադրություններ կա նրա շուրջ եւ անգամ որոնում էին նրան սպանելու, նրան քարկոծելու, բայց Աստծո կողմից նախասահմանված չէր առայժմ, որովհետև նա եկել էր բարի լուրը տարածելու բոլոր ստեղծվածներին իրեն ժամանակաշրջանի մեջ Պաղեստինում եւ Հրեաստանի բոլոր տարածքում ավետարանը քարոզելու բոլոր մարդկանց։ Նա բժշկեց քույրերին, անտամալուզներին վերականգնեց որպեսզի ոտքի կանգնեին, անգամ մեռելներին հարություն տվավ, որպեսզի ճանաչեն, որ այդ հրաշքը երբևիցե երկրի վրա չի եղել եւ միայն Աստծո որդին կարող էր այդ անել, եթե Աստված նրա հետ չլիներ, ինչպես Նիկոդեմոսը ասաց Հովհաննես ավետարան 3-րդ գլուխ։ Սիրելիներ, մեր միտքը ուշադրությունը բևեռենք Աստծո խոսքին։ Ինչպես Հովհաննես ավետարան 5:30-33 խոսքում է գրված. Եթե ես ինձի համար վկայեմ, իմ վկայությունս ճշմարիտ չէ։ Կա մեկը, որ ինձի համար պիտի վկայե։ Սիրելիներ, այդ վկայությունը Աստված է, որ վկայեց նրա համար։ Եվ տեսանք այդ հրաշքը, ինչպես Ղուկասու ավետարան 1:79-ում է գրված. Ծագող արեկագը վերին մեզի այցելություն եկավ եւ մեր ոտքերը խաղաղության ճանապարհի մեջ շիտկելու։ Թող Աստծո անունը փառավորվի։ Հովհաննես ավետարան 6:39-40 խոսքերում ասում է. Զիս ղրգող հորը կամ կայս է, այն ամենը, որ ինձի տվավ, ես չկորցնեմ, վերջին օրն էլ հարություն տամ նրանց։ Նա ամենին իրենց լեզվով էր խոսում, ամենին իրեն հասանելի ձևով էր ասում։ Ամենին ցույց էր տալիս երկնային Աստծո կամքը, ողորմություն էր անում, բժշկություն էր կատարում, սիրով մոտեցում էր տալիս, ազատագրում էր բոլոր տանջվածները, անօգնականները, անտեսվածները եւ արհամարվածները, որպեսզի քահանաներին ցույց տար, որ նրանք ճիշտ է ավետարանը գիտեն, նրանք օրենքը կատարում են, բայց օրենքը կատարել հասկացողությունը ուղղակիորեն մասնագիր,
Սամարացի բարի սամարացու արագի մեջ նա հիշադակեց, որ մեկը կար, որ գնում էր Երիկով, ընկավ ավազակների ձեռքը, նրան կողոպտեցին, վիրավորեցին, անօգնական ձգեցին եւ հեռացան։ Այդ ճանապարհով անցավ Ղևտացին, որ նա պարտավոր էր, օրենքի մեջ գրված կկատարեր, մոտենար, հոգ տաներ նրան, բարձրացներ ընկած տեղից, բայց բանի տեղ չտրեց եւ անցավ գնաց։ Անցավ քահանան, նույնն էլ քահանան արեց, անտարբեր հեռացավ։ Եվ անցավ մեկ մարդ, որը կոչվում էր Բարի Սամարացի, որ խորհրդանշում է Քրիստոսը, նա իշուց վար իջավ, մոտեցավ, դեղու դարման երավ նրա վերքերին, իշու վրա նստեցրեց, տարավ մոտակա պանդոկ, հանձնեց պանդոկապետին եւ ասաց հոգ տար, տվեց 2 լումա, որը խորհրդանշում է հին եւ նոր կտակարանները, հոգ տանես եւ ինչ որ պակաս մնացի հետադարձին կվճարեմ, որ գրված է առաջի Հովաննու 3-րդ գլուխ, սիրելիներ, մենք չգիտենք թե ինչ պիտի լինի, բայց երբ որ կատարյալը կա, մենք նրա նման կլինենք ինչպես որ է, այսին այդ պակասը այդ ժամանակ Քրիստոսն է լրացնելու, փառավորվի նրա սուրբ անունը։ Սիրելիներ, որպեսզի մենք յուրաքանչյուրս էլ հասկանանք Աստծո խոսքը, որ գրված է Հովաննու ավետարան 3:36, ինձ հավատացող հավիտենական կյանք ունի, բայց ով որ ինձի չի ինազանդվում, Աստծո բարգությունը կուկա նրա վրա։ Աստված այնպիսի աշխատանք կատարեց, որ անգամ մեր ուղեղի մեջ չի մտնում։ Մենք հասկանում ենք, բայց լիարժեք ըմբռնելու համար մենք եթե մեզի վերագրենք, մենք համաձայն չենք, մեղավորի համար մեր կյանքը զոհել տառապալից մահով, բայց Աստված կատարեց։ Դրա համար այստեղ սերն է մեզի դրտում, որպեսզի մենք էլ Աստծուն մոտենանք եւ նրան պաշտենք ճշմարիտ սրտով։ Մեր հայացքը ուղղենք Աստծուն։ Հովաննու 6:24 Քրիստոսը, որ հավատք էր ներշնչում մարդկանց մոտ, եւ այդ հավատքը ուներ կարևոր 4 կետեր, որ մեկ կետը երկրավոր է մարդկանց համար, 3 կետը հոգևոր է, որպեսզի մենք հասնենք ամենասուրբ հավատքի, երբ որ հասնենք ամենասուրբ հավատքին, այդ կետը կլինի արդեն իսկ 5-րդ։ Սիրելիներ, աշակերտները եւ բոլոր նրանք, ովքեր Քրիստոսին հետևում էին, ամեն օր, իհարկե նրանք չէին եկել, նրանք սկզբնական ժամանակաշրջանում եկել են բժշկության համար, հետո սկսեցին հաստատվել։ Եվ շատ աշակերտներ կան, որ անունները չի հիշատակում, բայց նաև կային հետևորդներ, ինչպես ես ասացի, Հովաննու ավետարան 6:24 ժողովուրդը ման էին գալիս Քրիստոսին եւ հաջորդ օրը, երբ որ նրանք բազմացրած հասն ու ձուկը կերան կշտացան, հաջորդ օրը վազում են նրա հետևից, եկան տեսան եւ որոնեցին Քրիստոսին, որ այդտեղ չէր, նավը մտան եւ գնացին Կապառնյան նրան որոնելու։
Երբ որ Հիսուսը տեսավ նրանց, ասաց. Դուք չեկաք նշաններ, հրաշներ տեսնելու, հապա հացերդ կերակ կշտացակ դրա համար եկաք։ Գնացեք, գործեցեք ոչ թե կորստյան կերակուրի համար, հապա հավիտենական կերակուրի համար։ Փառավորվի մեր Աստծո անունը։ Սիրելիներ, սա վառ օրինակ է, որովհետեւ յուրաքանչյուրս միտք առնենք, հասկանանք եւ հետևենք Քրիստոսին անկեղծությունով։ Սիրելիներ, երկրորդ օրինաց 33:3-ում գրված է, անոնք որ լսում են Աստծո խոսքը եւ հետևում են Աստծոն, նրանք հավաքում են Աստծո ոտքերի տակ, եւ լսում են Աստծո խոսքը, չեն հեռանում նրանից։ Պատճառներ չեն որոնում, իրենց մարմնի եւ ցանկությունների կիրքերին ինչ որ փակշելու, չեն պահում նրանք, հրաժարվում են դրանից եւ նրանք գալիս են Քրիստոսի ոտքերի տակ, փառավոր Ավետարանի խոսքը լսելու, բարի լուրը, որ կարող է մեզի երկինք տանել, կարող է, երբ որ մենք համաձայնվենք լիաթոք։ Մեր հավատքն է միայն մեզի փրկելու, որևիցե բան չի փրկելու, սիրելիներ։ Նեմիա 8:2 խոսքում գրված է. Քահանան օրենքի գիրքը ժողովրդի առաջ բերավ եւ այն ուխտի խոսքերը կարդալով եւ նրանք սկսեցին լսել Աստծո խոսքը, որոնք կարողություն ունեցողներից բաղկացած էին։ Այսինքն նրանք ովքեր ցանկություն ունեն, նրանք ովքեր մտածում են Աստծո օրենքի վրա, հասկանալու կարողություն ունեցողներից բաղկացած են, որոնց ագաշները օրենքի գրքին տվել էին։ Այսինքն նրանց մեջ ձևավորվում էր աստվածպաշտությունը։ Սիրելիներ, հավատքի հաստատությունը իր մեջ ունի։ Նախ ասեմ, Ռոմայացի 10:17-ում գրված է, հավատքը լսելն է, լսել է Աստծո խոսքեն։ Ինչ է նշանակում հավատք։ Ես բազմիցս խոսել եմ դրա վերաբերյալ։ Ես չեմ ծանծրանում նորից կրկնել, որովհետև հավատքի հաստատության համար է թեման, որ ավելի պարզ լինի, մատչելի լինի լսողներին եւ հասկանալու համար ընդունողներին։ Հավատքը հուսացած բաների հաստատությունն է, չերևեցած բաների ապացույցն է։ Եբրայեցիս 11:1 Նոր թարգմանության մեջ ասում է. հավատքը ինչի վրա որ հույս ես տնում, հաստատում է, ինչ որ չես տեսե, ապացուցում է։ 6-րդ համարում գրված է. առանց հավատքի անհնար է Աստծուն հաճելի լինել։ Այն, որ Աստծուն կմոտենա, պիտի հավատա, որ նա կա, եւ վարձահատույց կլինի անոնց, որ զինք կփնտրեն։ Հավատքը նույնիսկ եմ ասում, լսելն է, լսելը Աստծո խոսքեն։ Երբ որ մարդը լսում է հավատքի վերաբերյալ Աստծո խոսքից, նրա մեջ հավատքը սկսում է ձևավորվել, երբ որ ընդունում է։ Եվ դրանից հետո, սիրելիներ, ինչպես գրված է 2 Կորինթացիս 13:5, մենք պետք է փորձենք մեր հավատքը, փորձենք յուրաքանչյուրս մեր անձերին, թե հավատքի մեջ ենք, թե մեր մեջ կասկածամտություն կա, թե որևիցե զբաղվածություն կա նախկինում Ադամից եւ մենք չենք հրաժարվում դրանից, բայց ուզում ենք հավատքը ձևավորվի մեր մեջ, դա չի տեղի ունենալու։ Մինչև դու քո ինքնությունից չհրաժարվես, հավատքը քո մեջ տեղ չի գտնելու։ Որովհետև սիրելիներ, Եփեսացի 2:8-ում գրված է. մենք շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով։ Փրկությունը ձևավորվում է մարդու մեջ, երբ որ դու անկեղծ հավատում ես Աստծուն։ Եվ անկեղծ հավատքը
սկսում է արդեն իսկ մարդու մեջ աճել, որը գրված է երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:12, որը կոչվում է նաև ճշմարիտ հավատք։ Այսինքն հավատք կա, որը սկզբնական է, հավատքը լսելուց, լսելը Աստծո խոսքից։ Երկրորդ, պետք է փորձենք, որ այդ հավատքը կա մեր մեջ, եւ մեր հավատքը պետք է սկսի օր-օր աճել։ Ինչպես գրված է առաջի Թեսաղոնիկեցիս 1:3։ Հիմա այդ հավատքը երբ որ սկսեց աճել, ուրեմն դա կոչվում է ճշմարիտ հավատք, ճշմարտության հավատք։ Դա այդ ճշմարտության հավատքը հետզհետե տանում է մեզի սուրբ հավատքի։ Այսինքն հավատք կա, հավատքը պետք է աճի, պետք է դառնա սուրբ հավատք, եւ այդ հավատքը, սիրելիներ, սուրբ հավատքը, որը գրված է Եփեսացի 4:13, որբիսի ամեկ սալ հասնենք հավատքին եւ Աստծո որդու ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լինելու, Քրիստոսի նման հասակի չափը ունենալու։ Հասնենք հավատքին Աստծո որդու ճանաչելու միաբանությանը, դա սուրբ հավատքն է, այսինքն այդ հավատքը արդեն իսկ անսասանելի է։ Բայց էլի աճուն է հավատքը։ Ես ասելու եմ։ Ուրեմն երկրորդ Տիմոթեոս 2:13 տալիս է մարդուն շատ համարձակություն։ Հավատքը շատ համարձակություն է տալիս, այսինքն աճի է այդ մեկտեղ, երբ որ քո հավատքը սկսում է աճել։ Եվ Տիտոսի առաջի գլուխ առաջի խոսքում հավատք եւ Աստված պաշտության կից ճշմարտություն։ Սա արդեն տանում է սուրբ հավատքի, սիրելիներ։ Այս սուրբ հավատքը բոլոր մարդկանց մեջ, նրանք ովքեր ուզում են փրկության հասնեն, դա պիտի իրականություն դառնա։ Եվ այս իրականությունը, սիրելիներ, երազանքով չէ, ցանկությունով չէ, թեպետ այդ գործոնները շատ կարևոր են, քայլ անելով է, եթե դու քայլ ես անում, փափագում ես եւ մտածում ես, պայքարում ես, քասնես, բայց ուղղակի եթե դու մտածում ես, բայց քայլ չունես, չես հասնելու։ Շատերը չեն հասկանում, դրա համար էլ անօգուտյան մեջ են, եւ շատերն եկեղեցի գալիս գնում են, իմիջայլոց հավատքը նրանց համար դարել է որպես բեռ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, աղաչում եմ ձեզի, որպեսզի մենք այս ամենը լսելով, սիրելիներ, այս process-ը, ինչ որ ես ասացի, առաջին հավատքը լսելից է լսել Աստծո խոսքեն։ Երկրորդ, մենք պետք է աճենք հավատքի մեջ, հավատքը պետք է աճի։ Եվ որ հավատքը աճավ, ուրեմն երրորդ, պետք է յուրաքանչյուրս հավատքից փոխվենք սուրբ հավատքի։ Եվ որ սկսենք հավատքի մեջ ապրել եւ հասնել սուրբ հավատքի, չորրորդը, մենք հասնենք ամենասուրբ հավատքի։ Ամենասուրբ հավատքը Հուդայի 20-ում է գրված։ Ձեր անձերը շինեք ամենասուրբ հավատքի վրա։ Այսինքն սուրբ հավատքի մեջ, երբ որ մենք հասնենք սուրբ հավատքին, մենք չդատարենք պայքարելուց, մենք պետք է պայքարենք, որպեսզի հասնենք ամենասուրբ հավատքին։ Սիրելիներ,
երբևիցե հավատքի մեջ կերած կշտացած մարդ գոյություն չի ունեցել եւ չի է ունենա։ Մարդուն իշքան կյանք է շնորհված ապրելու Աստծո կողմից։ Եթե մենք գիշեր ցերեկ մտածենք Աստծո օրենքի վրա եւ փապագով, աղոթքով, խնդրվածքով, լացով Տիրոջ առաջ գանք, ամբողջ մեր կյանքը եթե մանկությունից է հավատքի մեջ լինենք, մինչև խորը ծերություն, ես կարող եմ ասել, կան հոգիներ, որոնք որ 90-ից ավելի, 100-ից ավելի են ապրում։ Օրինակ, մեր քաղաքում կա Լուսիկ տատ, շատ հետաքրքիր եւ շատ խոհեմ եւ հավատքով լեցված քույրիկ էր։ 104 տարեկան էր մահացավ։ 103 տարեկան էր նա ոտքով գալիս էր եկեղեցի եւ գնում էր։ Եվ որևիցե մեկին ծանրություն չէր։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Եթե մենք, ես ինչի համար օրինակը բերեցի, եթե մենք աճենք անգամ Լուսիկ տատի հասակին հասնելու, էլի եթե մանկությունից ապաշխարած լինենք, էլի կերած կշտացած չենք։ Աստված տալիս է այնքան մեծի սնունդ, որ երբևիցե դու չես կշտանալու, դու միշտ փապագելու ես տնան, եթե կերած կշտացար, սիրելիներ, չկա այդ հասկացողությունը, կարող է դու ֆիզիկապես սնուցում ստանաս եւ բավարարվես դրանով եւ բավականի ժամանակ այդ կերագուրից չուտես, բայց հոգեվոր կյանքի մեջ դա չկա, բացակայում է։ Հոգեվոր կյանքը, սիրելիներ, ամեն օր եթե մենք ուտենք, դրա կարիքը ունենք, եւ Աստծո խոսքը մարդու ծառամն է հագեցնում։ Դու անդադար խմում ես այդ ջուրը, բայց չես հագենում։ Որտեղ փապագում ես, էլի ես փապագում, էլի ձգտում ունես եւ շահագրգռվածություն, փառավորվի Տիրոջ անունը։ Սիրելիներ, հավատքի հաստատությունը սկսվում է այս ամենը ինչ որ մենք համար առ համար անդրադարձանք, մենք ընդանուր առումով, բնությունով, անտաշ սատանայի տիրապետության տակ ծնված, մեղքով ծնված եւ հղիացած, լույս աշխարհ եկած մարդիկ ենք։ Ամեկս տարբեր ժամանակաշրջանին կանչվածներ, որոշ մարդիկ մանկությունից, որոշ մարդիկ ծերության ժամանակ, որոշն է երիտասարդ ժամանակ, ես երիտասարդ եմ, երբ որ ապաշխարեցի։ Սիրելիներ, չմշակված մարդը իրեն մեջ ունի քարեր, փշեր, աբարաժներ, որ այնտեղ ոչ մի բան չի աճելու, բացի բոլոր բացասական փշերից եւ տատասներից։ Անօյնտուն է աճելու։ Աստված մեր մեջ ստեղծում է պարարթող, որպեսզի սերմը աճի, որ գրված է Մատթեոս 13:23։ Սիրելիներ, երկրորդը կոչվում է ջուր, որ Աստված մեզի դարձել է պարարթող, Հովանու ավետարան 4:13-ում գրված է. բայց այն ջուրը, որ ես պիտի տամ ձեզի, հավիտյան պիտի չծառավեք։ Դա Սամարիայի աղբյուրի մոտ, Հակոբի աղբյուրի մոտ կայացած հրաշքն է Աստծո։ Եվ Սամարացի կինը ասաց. Տեր, դու այդ ջուրը ընձի տու, որպեսզի ես չգամ ես աղբյուրը, բայց նա մարմնավոր հասկացավ։ Սիրելիներ, երանիք է։ Մենք հավիտենական ջրից խմվենք ամեն օր եւ փապագենք մեր ներքին աշխարհի մեջ եւ Սամարացի կնոջ նման ասենք Տեր ամեն ժամանակ դու այդ ջուրը մեզի խմելու։
Որովհետև Սաղմոս 36:7-10 գրված է. Ով Աստված, ինչ գեղեցիկ են քո գտությունը, մարդոց որդիները քո թևերի հովանավորության տակ պիտի ապաստանին, անոնք քո տան պարարդությունով պիտի կշտանան և քո հաճությանդ գետերեն պիտի խմծնես անոնց, վաց սնձի կյանքի աղբյուրը քու քովդ է և քու լույսովդ լույս պիտի տաս անոնց, փառավորվի Տիրոջ անունը։ Սիրելիներ, ինչպես մենք կարդացինք Սաղմոսի գիրքը, Դավիթը հասկացել էր դա և փափագում էր այդ ջրին։ Մենք էլ փափագելով խնդրենք Տիրոջը, Տեր, ամեն ժամանակ դու մեզի քու հաճության գետերեն խմենք։ Ինչ հրաշալի է, սիրելիներ, փառավորենք նրա անունը, սիրելիներ, որպեսզի մեր հավատքը աճի և հասնենք մենք Քրիստոսի ուզած հասակին։ Եվ ջրից հետո գալիս է լույսը, որ Հովհաննես ավետարան 8:12-ում է գրված. Հիսուս ասաց. Ես եմ աշխարհի լույսը, այն որ իմ հետևեն գուկա, խավարի մեջ պիտի չքայլե, ապա կենաց լույսը պիտի ունենա։ Քրիստոս այս երեք կարևորությունը, որ մեր մեջ պարար թող ստեղծեց հավատքի միջոցով և տվեց իր ջուրը, որ խմծնե մեզի մեր ծարավը և տա մեզի լույս հավիտենական, որ ինքն է աշխարհի լույսը։ Փառավորենք Տիրոջ անունը, սիրելի քույրեր, եղբայրներ։ Սա մեծ հնարավորություն է մեզի խմելու այդ ջրից, որովհետև այդ ջուրը խմողը չի ծարավելու։ Ինչպես Հիսուս ասաց, ով որ այս ջրեն խմե, նորեն պիտի ծարավի, բայց այն ջուրը, որ ես պիտի տամ, նա հավիտյան պիտի չծարավի, այդ ջուրը միշտ նրան ձգողական ուժով, Աստծո սիրո ուժով պիտի ձգե նրան։ Ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Սաղմոս 92:13-ում գրված է. Տիրոջ տան մեջ տնկվածները Աստծո սրաների մեջ պիտի ծաղկին։ Եթե մենք Աստծո սրաններ Տիրոջ տան մեջ տնկվենք, այդ ջրից պարարթող դինի մեր մեջ և իրեն ջուրը խմենք և լույսով առաջնորդվենք, մենք պետք է աճենք, տնկվել ենք Տիրոջ տաճարի մեջ, պետք է ծաղկենք էլ։ Սիրելիներ, շատերը տնկված են, բայց ծաղկած չեն։ Նրանց վրա երևնում է մեծ թզենու տերևները, կանաչ, մեծ, բայց անպտուղ են։ Ես խնդրում եմ ձեզի քույրեր, եղբայրներ, ովքեր այդ կարգավիճակի մեջ են, ջանք երեք, թողեք հին աշխարհը, մտքերը, Ադամից ժառանգած բոլոր ցանկությունները, ինչ որ մենք ունեցել ենք, թողենք այդ ամենը։ Դրանց վերջ կա։ Աշխարհի վերջը, երբ որ գալու է Քրիստոս, դրանք էլ դադարելու են իրեն գործունեությունից։ Միայն սերն է, որ երկինք պիտի տանի, այն էլ Աստծո սերը, ամեն։ Փառավորեք Տիրոջ անունը, սիրելիներ։ Ուրեմն Կողոսացի 2:7-ում գրված է. Ինչպես ընդունեցիք Հիսուս Քրիստոս Տերը, այնպես քայլեցեք անմատ կապած, անոր վրա շինված, հավատքի մեջ հաստատված, ինչպես ընդունեցիք անոր մեջ քայլեք գոհությունով։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Սա մեծ հնարավորություն է, սիրելիներ, որպեսզի մենք աճենք և բարգավաճենք և հասնենք Քրիստոսի ուզած հասակին։ Թող Տերը փառավորվի։ Պողոս առաքյալը Եփեսացիների 3:16-17 խոսքում ասում է. Կաղաչեմ, որ Աստված տա ձերի իր փառքի ճոխության չափովը, որ հոգի զորությունով հաստատվիկ ներսի մարդուն մեջ։ Քրիստոսը հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի և դուք սիրով արմատանաք և հաստատվիք, ամեն։
Սիրելիներ, մենակ այս հաստատությունն է, որ կարող է մեզի փրկել հիմիկված չարաշխարից ամեն։ Ինչպես Սաղմոսի մեջ է ասում, սիրելիներ, առաջի Սաղմոս, առաջի համարից մինչև 4-րդ համարը։ Սա շատ կարևոր Սաղմոս է, ամեն օր կարելի է կարդալ, ամեն օր մտածել, որպեսզի մենք զգուշություն ունենք աշխարհի մեջ ապրելով, սիրելիներ, մենք զեհեր սպայենք մեզի անօրենություններից։ Այս Սաղմոսը մեծ քարոզություն է, ամենագլխավոր քարոզությունն է, որ մենք պետք է սրանով դաստիարակվենք։ Երանի այն մարդը, որ ամբայշների խորհրդի մեջ չի քալեր, մեղավորների նստած տեղը չի նստեր, եւ ծաղրնորների ճանապարհի մեջ չի կենար, հապա անոր հաճություն Աստծո օրենքի մեջ է եւ ցերեկ գիշեր անոր օրենքի վրա կմտածե։ Փառք Տիրոջը, սիրելիներ, այս երանությունը յուրաքանչյուրս պետք է հասկանանք, պետք է մեր կյանքի մեջ իրագործենք այս ամենը։ Այս ամենը մեր կյանքի փրկության համար է, սիրելիներ, այս ամենը մեր անձի եւ մեր ապագայի, որպեսզի արժանանք Քրիստոսի այդ լավագույն խոսքին, որ մեզի ասի մտի օրս ուրախության մեջ, այս ամենը ինչ որ մենք այսօր կարդացինք, սիրելիներ, սա ուղղակիորեն ես ներկայացրեցի, որպեսզի հավատքը աճի մեր մեջ եւ հաստատվենք հավատքի մեջ եւ հավատքի հաստատություն ունենանք։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Ուրեմն Եսուի 1:8 եւ 9 գրված է. այս օրենքների գիրքը քո բերանին չզադվի, սա դրա հետևանքն է, այսինքն որ մենք պետք է քայլենք եւ ընտանանք այդ ճանապարհի մեջ։ Այս օրենքի գիրքը թող ձեր բերանին չզադվի, ցերեկ գիշեր սրա վրա մտածես։ Եվ որ մենք մտածում ենք ցերեկ գիշեր Աստծո օրենքի վրա, եւ կարդում ենք Սուրբ Գիրք աղոթք ենք անում, երկրպագություն ենք անում Աստծուն, մենք հաջողակ պիտի լինենք։ Զորացիր, քաջասիր տեղի, մի վախենար, մի սարուրիր, քու Տեր Աստվածը քեզի հետ է, ուր որ երթաս։ Սա ուրախություն է, սիրելիներ։ Աստծո հետ ապրելը գիտեք ինչ ուրախություն է, գերբնական ուրախություն է, նրանք ովքեր ճաշակեր են, ինձի հասկանում են։ Նրանք ովքեր չեն ճաշակե, նրանց համար դերևս անընդունելի է, նրանք չեն կարող հասկանալ։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ առաջի եւ երկրորդ խոսք։ Եղբայրանը, որ դուք ընդունեցիք, որի վրա շինված եք, եւ կփրկվիք էլ, եթե ամուր բռնեք այն խոսքերը, որ այնպես որ պարապ տեղը ընդունած չլակ։ Սա շատ կարևորություն ունի իրեն մեջ, որ մենք յուրաքանչյուրս սիրելիներ, Աստծո խոսքը ոչ թե մենք թերանանք, ոչ թե անօգուտյան մատնենք մեր անձը, Սուրբ Գիրքը լինի մեզի համար, որպես մեր ուղեցույցը, մեր կյանքի առաջնորդող Սուրբ Գիրքը, մեզի համեստություն տալողը, մեր հավատքը ձևավորողը, ամենասուրբ հավատքին հասցնողը Ավետարանի խոսքն է, որը դուրս եկել Աստծո բերանից։ Սա Աստծո փառահեղ խոսքն է, որ ամփոփվել է ամբողջ Աստվածաշնչի մեջ։ Մենք փափագով պետք է կարդանք, սիրելիներ, եւ հնազանդվենք Աստծո խոսքին եւ միշտ մնանք հավատքի ու ճշմարտության մեջ, երկրպագելով Աստծուն ճշմարտությամբ, ոչ թե ուղղակիորեն մենք ինքներս մեզի խաբելով, հապա մենք պաշտենք Աստծուն,
մեծարենք Աստծուն իր սկանչելիքների համար, իրեն որդու համար, իր սիրո համար, իր պատրաստած թակավորության համար, որ շուտով պետք է իրեն հուսածողները մտնեն երկինքի առկայության մեջ Հիսուս Քրիստոսով Սուրբ Հոգու ձեռքով, ամեն, փառավորվի նրա անունը։ Մենք սպասում ենք այդ երջանիկ օրվան, բայց մենք պայքարում ենք, որովհետև Սուրբ Գիրքը մեր կյանքի ամենաառաջնային տեղն է զբաղեցնում մեր սրտի մեջ, ամեն հարստությունից, ինչկերից բացի, դրանք բոլորը աղտեղություն են համարվում, ժամանակավոր է։ Ես կցնծամ քո խոսքով, ինչպես Դավիթն է ասում, շատ ավար գտնողի նման, երբ որ դու գտնես, ենթադրենք թե մի պաուսյակ ոսկի, ինչքան կուրախանաս։ Այդ ուրախությունը, եթե համեմատենք երկինքի առկայության ուրախությանը, դա անգամ մասնիկ է չի կազմում, որովհետև դրանք բոլորը ժամանակավոր են և մնալու են երկրի վրա։ Եվ մենք պետք է տանենք միայն երկինք մեր անձի սրբությունը, որ մենք պայքարենք Քրիստոսի սիրով Սուրբ Հոգու ձեռքով մշակվելով և Քրիստոսի ողորմությունով հասնենք Քրիստոսի ուզած հասակին, փառավորվի Աստծո անունը, մեծարենք նրան, պաշտենք նրան, սիրելի քույրեր, եղբայրներ, ես աղաչում եմ ձեզի, յուրաքանչյուր դել հոգ տարեք ձեր անձի համար, մի թուլության տգարության մեջ ապրեք, մի հարատևեք, նրանք ովքեր հարցեր ունեն, մոտենան իրենց խմբավարներին, իրենց հովիներին մոտենան և ասեն, եղբայրս, ես տգարություն ունեմ, կամ թուլություն ունեմ, կամ ավետարանը չեմ հասկանում, ինձ առաջնորդող է պետք, ցույցում տալող է պետք, ուղիներ փնտրեք, մոտեցեք, որպեսզի ձեր անձը ընծայեք և դուք ազատագրվեք ձեր անձից, ձեր ողբեր գալի վիճակից, թող Տերը փառավորվի։ Աստծո սերն է, որ մեզի համար իրեն որդին է տվել, Աստծո սերն է, սիրելիներ։ Եվ մենք յուրաքանչյուրս պետք է պարուրված լինենք Աստծո սիրով, մեծարենք ու պաշտենք նրա անունը, որ նա հավիտյան արժանի է, փառք պատիվ Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, հավիտյանս ամեն։